հայրենիքդ հիշում ես։ Չեմ հիշում, այդ տարեկանից եկել եմ ստեղ, մենակ մեր բաղջեր եմ հիշում։ Նույնն էլ ես։ Գնանք Հայաստանից պետք անել։ Սաղ դպրոցներն են, դիպլոմ են։ Կարող է մեր ծննդական տան կարնել մտնենք։ Չէ, ինչ ուզում ես, հա պետք է դիպլոմ ունենաս։ Արեմն ու Լուսինը նման են։ Ունեմ ոտ է բան։ Կարոտ է լետ նեղ ես կար։ Դե չգիտեմ, ուզում եմ կամ։ Բայց դե չի լինի։